պետք է Ադրբեջանի հետ էլ, Թուրքիայի հետ էլ հարաբերությունները վերականգնել, բայց կողքդ չեղավ ուժեղ գործընկեր, ազդեցիկ դաշնակից, քեզ այդ երկու երկրները կուտեն առաջինը։ Սա շատ լավ հասկանում են թուրքերն ու ադրբեջանցիները ու ամեն ինչ անում են, որ այդ գործընկերությունը Ռուսաստանի հետ չունենաս։ Նրանց գործիքը Նիկոլն է, որի գործողությունները ամբողջությամբ այդ տրամաբանության մեջ է։ Ու նրանք ամեն ինչ անում են, Նիկոլին օգնում են, որ նրա թիվ 1 քաղաքական հակառակորդը Հայաստանում չգա իշխանության, որովհետև հենց նա համարվում է Ռուսաստանի հետ հարաբերությունները վերականգնելու ունակ։ Ուզեն թե չուզեն, Ռուսաստանի հետ հարաբերությունները վերականգնող համար 1 գործիչ դիտվում է Ռոբերտ Քոչարյանը։ Այո, կլինեն այլ գործընկերներ ևս, ովքեր անկեղծորեն այդ ուղղությամբ կաշխատեն, բայց խոսում եմ կենտրոնում կանգնած մեկ մարդու մասին։ Ու հիմա թե երկրի ներսում իշխանությունն ու չակերտավոր ընդդիմադիրները, թե այս իշխանության դրսի հենարանը ամեն ինչ անում են, որ դա տեղի չունենա։ Հետևաբար ամեն բան, եթե ի վնաս է արվում Քոչարյանին, ծառայում է հենց այդ օրակարգին եւ որպես արդյունք Հայաստանի թրքացման ծրագրին։ Ուղիղ եմ ասում, որովհետեւ շուտվանից արդեն այս մտքերը ինձ հանգիստ չեն տալիս։ Ոնց ֆռռացնում ես, իրականությունը դա է։